Պարոն Գևորգյան, շնորհակալ եմ ձեզ զեկույցի համար, որը բավականին մանրամասն էր. Ես նախ ուզում եմ, որ մենք ևս մեկ անգամ արձանագրենք, որ լրջագույն խնդիր ունենք Հայաստանում ապրանքների, որակների, ստանդարտների բարձրացման հետ կապված. Այս իմաստով մեծ անելիք ունենք և օրենսդիր մակարդակում և գործադիր և բնականաբար մեծ անելիք ունեն անելու նաև տնտեսվարողները, բնականաբար սա բխելու է բացառապես տնտեսվարողների բիզնես շահերից, որակի բարձրացումը, և այս համատեքստում հարցս վերաբերում է վարելիքի շուկային, ինձ հետաքրքիր է ձեր պաշտոնավարման ընթացքում և այս տարիներին ինչ դինամիկա ունենք վարելիքի շուկայում, հատկապես որակի առումով, որովհետև երբ վարորդների հետ ես խոսում, ապա նրանք ներկայացնում են մի իրավիճակ, երբ տարբեր, օրինակ լցակայաններում տարբեր որակի վարելիք են տրամադրում վարորդներին, ինչը իր նաև հետևանքներն է ունենում հետագայում նաև ավտոմեքենաների և այլ դեպքերում, սա ըստ էության ևս հակամրցակցային իրավիճակ է ստեղծում տնտեսվարողների միջև և նաև սպառողների իրավունքների ոտնահարման հետ այստեղ գործ ունենք, ինձ հետաքրքիր է ինչ դինամիկական, ինչ վարույթներ են հարուցվել, որակի առումով լավարկում ունենք թե չէ, և նաև դուք ձեր զեկույցում խոսեցիք, ուրեմն պետական մարմինների կողմից անցկացված մրցույթներում հակամրցակցային իրավիճակի հետ կապված մի քանի վարույթ եք հարուցել այս իմաստով, ինձ հետաքրքիր է սրանց նշանակությունը, նվազ նշանակությանային արդյոք սրանց, ինչ ճակատագիր են ունեցել այս վարույթները, արդյոք եղել է անհրաժեշտություն համագործակցության իրավապահ մարմինների հետ, և արձագանքի ընթացքում էլի հարցեր կան, կհնչեցնեմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան։ Առաջի հարցը, վարելիքի շուկան, որակ 19 թվականին առաջի ուսումնասիրությունը մեր կողմից էլի, ոչ թե ընդհանրապես առաջի ուսումնասիրությունը տեղի ունեցավ այդ շուկայում, որոշակի խնդիրներ հայտնաբերեցին, որի շրջանակում նույնիսկ իրական գործ կա, շատ մանրամասներ չհաղորդեմ կապված վարույթի գաղտնիության հետ, բայց վիճակը հետևյալն է. Հայաստանի Հանրապետություն վարելիք ներմուծվում է հիմնականում Ռուսաստանի Դաշնությունից, որպես ԵԱՏՄ ապրանք և քիչ ավելի ծավալով եվրոպական երկրներից։ Հիմա մտածում ենք տնտեսվարողների հետ, լաբորատոր կարողություններ ձևավորել սահմանային անցման կետերում, որը մշտապես կհսկի ներմուծվող վարելիքի որակական չափանիշը համապատասխանությունը այն ստանդարտներին, որը Հայաստանի Հանրապետությունում կա, բայց երկրորդ խնդիրը, որը մի փոքր ավելի ժամանակատար է, դա լցակայաներում, այսպես ասած, տարբեր որակի վարելիք է, այսինքն ինչպես տեսակ վարելիքը մի հատ է և Հայաստան մտնում է մեկ վարելիք, և այդ որակի փոփոխությունը մեծապաստությամբ կախված է հենց լցակայանի պահեսների կեղտոտատվածությունից, որակից, և օրինակ նույն տնտեսվարողի մոտ ավելի նոր ստեղծված լցակայանում որակը վարելիքի ավելի բարձր է ամենայն հավանականությամբ լինելու, քան այն հին լցակայանի, սա մեր տեսական մարմինների տարվող աշխատանք է, ինքը մշտական, մենք նույնիսկ մտածում ենք, որ շատ եվրոպական երկրներում հենց ստուգիչներ են դրվում այդ լցակայանի կողքը սպառողի ինքնացած պահի կարողանում է անել, այս մտքի շուրջ ենք հիմա աշխատում, որպեսզի անենք, և ինչ ընդհանրապես ստանդարտներին փոքր անդրադառնամ, որտեղ դա մեր կարծում եմ ամենա շատ կարգավորման հարցում ունեցող ոլորտն է, նշեցի, որ Եվրոպական Միության մեր գործընկերների հետ աշխատում ենք հիմա նոր ստանդարտների փաթեթի, կառավարության խոսք ենք տվել, որ Էկոնոմիկայի նախարարության մեր գործընկերների և Արտադրության նախարարության գործընկերների հետ մայիսին առաջի փաթեթը կներկայացնեն կառավարության դատին, կարծում եմ առաջին ստանդարտներ կգրվեն առևտրի ոլորտում, հետո կսկսենք ստանդարտացնել բոլոր հատվածներում, նշեմ, որ ՍԵՊԱ-ի շրջանակում մեր պարտավորությունը արդեն ՊՀ-ն կատարել է և ստանդարտներ իր մասով ունենք արդեն ընդունված, իսկ պետմարմինների մրցույթներում դրանք ցավոք սրտի փոքր խնդիրներ չեն առաջացրել, առաջացրել են բավական լուրջ խնդիրներ, մեկ գործով մենք ազգենամթուն ծառայության հետ աշխատանք էինք տարել, այնուհետև քնչական մարմինում է հիմա գտնվում, գործ կա հարուցված, քննվում է գործը, գործի մանրամասները ինձ հասանելի չեն, բայց դա ընդամենը մեկ դեպքը, մենք սենց մի շարք դեպքեր ունենք, բայց բացի այդ հասկացությունը կարծում ստեղ օրենսդրական փոփոխությունների արդյունք կա, ֆինանսների նախարարությունը բացել է նոր
dashboard gënumների օրենսդրությունը ամբողջությամբ փոխում ենք եւ սրանք եւս ներառվում են այնտեղ։ Խնդրեմ արձագանք, պարոն Օվանյան։ Շնորհակալություն, ամեն դեպքում ես իմ պատրաստակամությունն եմ հայտնում համագործակցելու, եթե կա օրենսդրական փոփոխության անհրաժեշտություն, թե վարելիքի շուկան կանոնակարգելու հսկողություն իրականացնելու առումով, թե ուրեմն երկրորդ հարցի հետ կապված փոփոխություններ իրականացնելու, ես պատրաստակամ եմ այս իմաստով, եւ երկրորդ հարցս վերաբերում է դուք նաեւ ձեր ելույթում խոսեցիք դեմփինգի երևույթի մասին։ Մեր քաղաքացիների շրջանում շատ դեպքերում հիմնականում դեմփինգի երևույթը ուղիղ ասոցացվում է մենաշնորի հետ, եւ այստեղ նաեւ որոշակի քաղաքական առումով կարող են ընկալումների մակարդակում խնդիրներ առաջանալ։ Ինձ հետաքրքիր է դեմփինգի իմաստով ինչ իրավիճակ այսօր մեր երկրում։ Դուք իհարկե խոսեցիք, որ դեմփինգը իրեությամբ վատ բան է, բայց տնտեսական զարգացման իմաստով, եթե դիտարկենք, ապա դրականի մասին էլ է խոսում առհասարակ։ Եվ ես իրավիճակն եմ խնդրում ներկայացրեք, հարգելի գործընկերներ։ Եվ ես իրավիճակն եմ խնդրում ներկայացրեք դեմփինգի հետ կապված, եւ հատկապես մի շուկայի ինձ հետաքրքիր, այստեղ ինչ իրավիճակ ունենք, ես էլ իմ համեստ ուսումնասիրությունը ինձ հուշում է, որ այստեղ դեմպինգի հետ գործ ունենք, խոսքը շաքարի շուկայի մասին է, ինչ է տեղի ունենում շաքարի շուկայում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Կար հանրացում այդ փոփոխությունը ստանդարտների, իհարկե, հանրացում անպայման առաջանալու ազգային ժողովի հետ շփման, բայց մի լավ բան կա, տնտեսվարողները իրենք էլ են գալի խոսում նոր ստանդարտների մասին, որտեղ այդ ստանդարտների հին լինելը, այսպես ասած, իրենց էլ է վնաս, նույն վարելիքի շուկայում վերջերս էլի պարոն Թունյանի մոտ քննարկում էր, հենց տնտեսվարողները բարձրացրել էին նոր ստանդարտների չափորոշիչների խիստ թեկուզ որոշ առումով իրենց վնաս, բայց նաև շատ դեպքերում իրենց օգուտ ստանդարտների մասով դեմպինգը եւ իր հետևանքները։ Միանշանակ եկեք ֆիքսենք, որովհետև կարծում եմ հասարակությունը վստահ որ դեմպինգը վատ երևույթ է, բայց ինչ է ասում տնտեսական առումով, որովհետև նշանակում է այդ տնտեսվարողը գիտի, որ եթե գինը բարձրացես, ինչ որ մեկը գալու ինքը սկսում է տնտեսական մեխանիզմներով ոչ արդար, բայց կռիվ անել, շաքարի շուկայում հենց մենք ունեցնենք այդ երևույթ հետ կապված ստուգանք, եւ եթե 23 թիվը հանենք, որտեղ դեռ քվոտայի խնդիր եղե, մինչեւ 22 թվականը կտեսնենք, որ շաքարի շուկայում մասնաբաժնի էական փոփոխություն է եղել, եւ այդ ճանապարհի արդյունքում X տնտեսվարով փորձում էր մի դեմպինգի ենթակի, ինչի համար ունենք արդեն կայացված որոշում։